կադրային ջարդ չենք ունենալու։ Էվոլյուցիոն տրամաբանությամբ են լինելու։ Իսկ ով ասե որ երեք երիկունը ժամը 9-ին պետք է իմանա։ Դե ուրեմն կարծիք չպետք է։ Իսկ իրանց ամբողջ քարոշչական մեքենայի, այսպես ասենք, ձողը մեխը քանդվում է։ Տեսախցիկը լարվածությունը հասցնում է գագաթնակետին։ Հիմար պիտի լինես, որ նման բան անես։ Հանրային կյանքում, քաղաքական կյանքում, բիզնեսում կլինի 50-50։